Կառավարությունը որոշել է մեր բոլոր բջջային հեռախոսների IMEI-ները գրանցել, ով չգիտի, IMEI-ն դա հեռախոսի հատուկ իդենտիֆիկացիոն համարն է, ոնց որ մեքենայի համար է, որը ունիկալ է, 15 նիշանոց թիվ է ու դա դարձնում է ձեզ շատ վերահսկելի հեռախոսի տեսանկյունից։ Սա արվում է, նրա համար հայտարարվում է, որ ոնց որ սև շուկան բջջային հեռախոսների փակեն, բայց եկեք մի հատ հասկանանք այս ամենը ինչ վտանգներ է պարունակում, իսկ վտանգները կան։ Առաջինը այն է, որ սա դառնում է շատ ավելի վերահսկելի մեզ, որովհետև ոչ միայն SIM քարտով եք դուք վերահսկվում, այլ նաև ձեր հեռախոսը ֆիզիկապես միշտ պարզ է դառնում, որ սա ձեր հեռախոսն է։ Պլյուս ըստ նախագծի ստեղծվում է ինչ-որ կազմակերպություն, ընդ որում ոչ պետական, որին շատ չափազանց շատ տվյալներ են տրվում, այսինքն ձեր հեռախոսի IMEI-ն, SIM քարտը, անձնագրի համարը, պլյուս նաև սահմանի շարժը, հեսա բացատրեմ, սա էլ է կարևոր։ Իրականում էս ինչ է լինելու, այսինքն լինելու է հետևյալը, եթե ձեր հեռախոսը պետական ռեեստրում չկա, հա, այդ IMEI-ն, ինքը բլոկվելու է։ Սա նաև մեծ ուրախություն տուրիստների համար, այսինքն մարդ գալիս է Հայաստան, 30-րդ օրը իր հեռախոսը անջատվում է, որտեղ ինքը գրանցված չի, կամ պետք է ինքը գնա հատուկ գրանցվի։ Պատկերացնենք, դուք գալիս եք ինչ-որ երկիր ձեր համար ֆրֆռալու, բայց էլի մի հատ էլ պետք է գնաք ինչ-որ պետության կառույց հերթ կանգնեք, որ ձեր հեռախոսի IMEI-ն գրանցեն, որ բլոկ չընկնի։ Մի հրաշք։ Մենք այստեղ փաստացի գործ ունենք անհամաչափ տվյալների հավաքագրման հետ, որը անվերահսկելի է, վերահսկողների վերահսկողության մեխանիզմ ես առնվազն չեմ տեսնում, ինչ որ մի քանի հազար հեռախոս շուկայից հանելու, այսպես, որոնք սև ձևով են, հա, ինչ որ Դուբայից մեկը մի երեք հատ հեռախոս է բերել, վաճառել է, արդյոք այս խնդիրը լուծելու համար արժի բոլորին հերթական ինչ որ գերվերահսկողության համակարգի տակ գցել, պլյուս էլի ձեզ ուրախացնեմ, դուք պետք է դրա համար վճարեք, ինչ որ տուրք կա, որի չափը գրած չէ, բայց եւս լրացուցիչ ընտանեկան բյուջեի մեջ բանը ավելանում։ Ու ընդհանրապես սենց լուրջ որոշումները կարծում եմ պետք է լուրջ քննարկվեն, հետո ոչ միայն ազգային ժողով գան, այլ մի հատ կառավարության բանի մեջ մտնեն ընդունած փաստաթղթերի։ Ու ասեմ ձեզ, որ խոսք ա գրվում, թե միջազգային փորձ կա, այս հարցը ասեմ, որ երկրներում այս ամեն ինչը կա։ Թուրքիա, Իրան, Լիբանան, Եգիպտոս, Ուզբեկստան, Ղազախստան, Ադրբեջան, Տաջիկստան, Ինդոնեզիա, Պակիստան, Նեպալ, Կամբոջա, Բանգլադեշ, Չիլի, Կոլումբիա, Մեքսիկա։ Այս է միջազգային փորձը, ինչպես տեսնում եք, աշխարհի ամենաժողովրդավարական երկրներն են, IMEI-ները բոլորի գրանցում, հեսա եւս մի ժողովրդավարության բաստիոն, Ռուսաստանն այս ամեն ինչը մտցնում։ Սենց։